Ջրատարը մոտեցավ քեզ։ Մասիսի աղբավայրի երկու շաբաթ տևած հրդեհից ընդհանեն նորեր անց, արդեն 8 օր հրշեջբրկարներն այս անգամ պայքարում են Նուբանաշենի աղբավայրում բռնկված հրդեհի դեմ։ 31 հեկտար ընդհանուր մակերեսով աղբավայրում կուտակված աղբը կազմում է 10 հեկտար, որից 3 հեկտարն այրվել է։ Հրդեհաշիջ մանաշխատանքներին ընդհանուր առմամբ ներգրավվել են 38 մարտական հաշվարկ, 132 հրշեջբրկարար։ Օգտագործվել է 1200 լիտր դիզվառելիք և 2000 տոննայից ավել ջուր։ Այսօր տրակտորի հետ համատեղ աշխատանքները սկսել է առավոտյան ժամը 5-ից։ Հրդեհաշիջում աղբավայրում մեծ դժվարությամբ է կատարվում։ Հրշեջբրկարարները վտանգում են իրենց կյանքը մի քանի մետր բարձրության հասնող աղբակույտերում սողանքի հավանականություն կա։ Բարձրությունը ներքևից մոտավորապես 45 մետր է, և դա իհարկե շատ է դժվարացնում, որովհետև ամեն րոպե փլուզվելու վտանգել կա։ Երեկոյան ժամերին առաջացած քամին կրկին բորբոքում է այդ կրակը, և դրա համար դժվար է, բայց անում ենք ամեն ինչ, որ օր առաջ վերջացնենք հրդեհաշիջման աշխատանքները։ Հրդեհաշիջման ընթացքին պարբերաբար հետևում են արտակարգ իրավիճակների նախարարի պաշտոնակատար Անդրանիկ Փիլոյանը և փրկարար ծառայության տնօրեն Արմեն Գասպարյանը։ Հրդեհաշիջման աջակցում է նաև Երևանի քաղաքապետարանը տրամադրելով թրթուրավոր տրակտոր, էքսկավատոր, բեռնատար մեքենաներ և ջրատարներ։ Հրշեջներին հաջողվել է մեկուսացնել հրդեհի օջախները։ Այսօրվա դրությամբ կրակի տարածման վտանգ չկա։ Հրշեջբրկարական ջոկատներ աղբավայրի տարածքում շուրջօրյա հերթապահություն են իրականացնում։